Բերդերեք անարիք, անանց մացարութներեք, անգութեք և անսերեք, ստրուկեք, թե և տերեք, դժբախտեք դուք, մարդիկ, մարդիկ դուք մեր ելներեք, կայլող մեկենաններեք, բազում են ձեր դերերը, բայց որնեք դուք մարդիկ, ձեզ չի հուզում անտունը, ձեզ չի հուզում անտերը, որտեղ են ձեր սրտերը, որտեղ եք դուք մարդիկ, և ով է այն խաչվածը, որ ձեր մեղքերի վարձը, առավ ու փոխարենը ձեզ պարգևեց ներում, իսկ ով է այդ խաչվածը, ձեզ չի ուզում այդ հարցը, երբ դուք եք ձեր ասետ վածը, երբ դուք եք ձեզ ներում, մարդիկ դուք բուրացեք, մարդիկ դուք խրացեք, մարդիկ դուք մոռացել եք, ովքեր եք դուք մարդիկ, պտում է մոլորակը, վազում է ժամանակը, և ինչ է մարդու կյանքը, մի ավազեք։